Եվ քանզի կարող ես բոլոր այս պարտքերս թողնել Եվ բժշկել մահացու խայթվածները Տեր ողորմությանց Աստված բոլորի Քրիստոս թագավոր Բարձրյալ հոր որդի Ստեղծիչ Գթած Բարերար Օշնյալ Արատաձեռն Հարուստ Ահավոր Հզոր, ողորմած, առաջնորդ, ձեռնկալ, արարիչ, փրկիչ, դարմանիչ, կեցուցիչ, համբերող, անոխակալ, ապավեն, բժիշկ, գովյալ, երկնավոր, անճար, լույս, կյանք, հարություն, նորոգություն, քավություն, եթե ըստ քո սովորության մարդասիրությամբ հայես ինձ, քեզ նայելով և ես կողբան, եթե լսես ինձ, կհառաչեմ, եթե ականջ դնես, կպաղատեմ, եթե անսաս կաղերսեմ, եթե ներես կաղաչեմ, եթե դեպի ինձ դառնաս կգոչեմ, իսկ եթե անտեսես կգործանվեմ, և եթե ոտնահարես կարտասվեմ, Եթե հոգեպահիկ չընծայես կմեռնեմ, իսկ եթե ահարկու դեմք ցույց տաս, կսատակվեմ, եթե սաստես կդողամ, եթե խետ նայես կսոսկամ, ապա թե սաստ կանաս կսարսափեմ, եթե հալածես կհեծեմ, Իսկ եթե վայրն է դես, կոչնչանամ, եթե ողբերիս վհատությունը չդադարեցնես, կտագնապեմ, եթե խստանաս կփախչեմ, ապա թե սպառնաս կընկճվեմ, իսկ եթե քննես կքարկոցվեմ, ապա թե ուժգին հայացքն է դես, կսուզվեմ, Եթե չխնայես կմերժվեմ, եթե կանչես կկասկածեմ, իսկ եթե աչքդ հարես կամաչեմ, եթե ձայն տաս կերկնչեմ, բարի պարգևները մատնած, երանությունը թողած, շնորը լքած, ուխտը դրժած, կենքի ավանդը մոռացած, Համարձակության վստահությունը կորցրած, Էակների ստեղծչիդ բարկացրած, Շնորի անճարությունը ընդոտնած, Պատվական պատկերը այլայլած, Իսկ եթե այս մահախեղթ հեծության ցավի մեջ մարդասիրելով, Ժամանես ինձ մոտ Տեր Հիսուս Քրիստոս, կատարելով մարգարեական սուրբ կրքի գրված իմ հանդեպ, թե քո բժշկությունը դադարեցնում է մեղքերը մեծամեծ, այն ժամ ամենաառատ քաղցրության պատվաստվելով քեզ, քո լուսո կերպարանքը նկարելով հոգուս մեջ, վերստին գտնվելով, կհաստատվեմ քավված, և կրկին ստեղծված անմահ և անախտ կյանքի փրկությամբ, Եվ քեզ հորդ, և սուրբ հոգուդ հետ փառք հավիտյանս։ Ամեն։